Տիկին Մանավազյան, կարող եք ասել, ընտրությունները, որոնք հիմա տեղի են ունենում ՔՊ կուսակցության ներսում, ներքին ձեր ընտրություններն են, քանի պատվիրակ է մասնակցում, ամեն պատվիրակ քանի հոգու իրավունք ունի ընտրելու եւ արդյոք անվավեր թերթիկներ լինելու են, որ դեպքում են դրանք անվավեր լինելու։ Տեսեք, պատվիրակները 1113-ն են, այսինքն պատվիրակներից մասնակցությունը վերջում իհարկե կհաստատվի հաշվության հանձնաժողովը, ընտրում են 50 թեկնածուի, իրենց նախընտրելի 50 թեկնածուի, եւ վարկանիշային ձայների համամասնությամբ ձևավորում է նախընտրական ցուցակը։ Այսքանը գալիս են պատվիրակներ են ընտրում, անվավեր է լինելու, եթե 50-ից ավել նշում ունենան կամ այլ նշումներ ունենան։ Մենք վերևում նաև տեսա Երիզը հրապարակել ենք նաև, որ մտնելուց առաջ քվեարկողները ավելի լավ տեղեկանան եւ հնարավոր է քիչ անվավեր քվեաթերթիկներ լինի։ Ամեն պատվիրակ մեկ հոգի է ընտրելու։ Ամեն պատվիրակ դա հասկանանք 50 թեկնածուի։ 274 թեկնածու են, 274 քվեաթերթիկը 274 թեկնածուից է։ 1113-ը ամեն մեկը 1113 պատվիրակ ընտրելու է իր 50 թեկնածուին։